եթերում ազատության լրերի թողարկումն է, բարի օր։ 5-րդ տարեկան սեփականատեր Արմեն Թավադյանը հրաժարվում է ցուցմունք տալ։ Թավադյանը ձերբակալվել էր երկրորդ նախագահ մարտի 1-ի գործով առանցքային մեղադրյալ Ռոբերտ Քոչարյանի ենթադրյալ աջակցի Վարուժան Մկրտչյանին առնչվող քրեական գործով։ Վերջինս էլ ձերբակալվել է սուտ ցուցմունքի համար կաշառելու կամ հարկադրելու կասկածանքով։ Այս պատմության հիմք դարձավ ոստիկանության տարածած սկանդալային տեսանյութը, որտեղ ըստ ոստիկանության հաղորդագրության Ռոբերտ Քոչարյանի աջակիցներից մեկը մարտի 1-ի դեպքերի ստուժածին առաջարկում է հրաժարվել ցուցմունքից։ Հատուկ քննչական ծառայությունը չի մանրամասնում Թավադյանի ձերբակալման հիմքը Վարուժան Մկրտչյանի ցուցմունքն է, թե ոչ։ Երկրորդ նախագահ Սահմանադրական կարգի տապալման մեջ մեղադրվող Ռոբերտ Քոչարյանի ենթադրյալ աջակցին առնչվող քրեական գործով 5-րդ ալիքի սեփականատեր Արմեն Թավադյանի ձերբակալման որոշումը նրա փաստաբան Հովանես Խուդոյանը ողոքարկել է։ Խուդոյանը ազատությանը փոխանցեց նաև, որ Թավադյանին մեղադրանք չի առաջադրվել։ Նա գործով ունի կասկածյալի դատավարական կարգավիճակ։ Ինչպես ավելի վաղ էր պարզ դարձել, 2008 թվականի մարտի 1-ի դեպքերից տուժած անձանց կաշառելու փորձին առնչվող քրեական գործով 3 ձերբակալված Արմեն Թավադյանը հրաժարվում է ցուցմունք տալ։ Պարոն Թավադյանը որևէ վերաբերմունք չի դրսևորել այս գործի նկատմամբ, ցուցմունք չի տվել, հրաժարվում է որևէ կերպ առնչությունն էլ հատուկ քննչական ծառայության հետ, ինչքանով որ իր դատավարական պարտականությունները դա թույլ են տալիս, գտնում եմ, որ որևէ հիմք չկա իրեն այս գործով քրեական հետապնդման ենթարկելու, մնացածը արդեն առաջի կամ կտեսնի։ Արմեն Թավադյանին հատուկ քնչական ծառայություն բերման են ենթարկել 3 Մաշտոցի Պողոտայից 14-ն անց 20-ի շրջակայքում։ Թավադյանն անցնում է նույն քրեական գործով, ինչև Ռոբերտ Քոչարյանի ենթադրյալ աջակից Վարուժան Մկրտչյանը, ով մեղադրվում է քրեական օրենսգրքի 340-րդ հոդվածի 4-րդ մասի առաջին կետով, որը վերաբերում է սուտ ցուցմունք կեղծ եզրակացություն տալու համար կաշառելուն կամ հարկադրելուն, որոնք կատարվել են կազմակերպված խմբի կողմից։ 3 Թավադյանի ձերբակալությունից հետո հայտնի դարձավ, որ Մկրտչյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Հատուկ քննչական ծառայությունը չի մանրամասնում Թավադյանի ձերբակալման հիմքը Քոչարյանի ենթադրյալ աջակից տեսանյութի հերոս Մկրտչյանի ցուցմունքն է, թե ոչ։ Մեզ հիմքերը մինչև այս պարզ չէ, որտեղ ձերբակալման արձանագրության մեջ նշված են այլ անձանց գործողություններ, որևէ կերպ նշված չէ պարոն Թավադյանի կողմից որևէ գործողություն կատարում, եւ վերջում այդ անձանց գործողությունները վերագրվել են պարոն Թավադյանին, այսինքն որևէ տրամաբանական բացատրություն չկա, թե իր որ գործողությունն է հատուկ քննչական ծառայությունը համարում ապօրինի։ Վարժան Մկրտչյանի ցուցմունքներին դուք ծանոթ եք։ Ոչ, դեռևս ծանոթ չենք։ Ոչ։ Իսկ ձեզ համար դուք ինչպես եք գնահատում այն փաստը, որ Վարժան Մկրտչյանն ազատար, այսինքն ստորագրություն ընտրեց։ Հանգամանքներին ծանոթ չեմ, չգիտեմ ինչ հիմքով են որևէ խափանման միջոց ընտրել կոնկրետ այդ դեպքում, բայց առնվազն կարող ենք ակնկալել, որ հակառակ մոտեցում չի կարող լինել պարոն Թավադյանի նկատմամբ, որտեղ եթե ենթադրում են, որ հատուկ քննչական ծառայության կարծիքով Վարուժան ազգանունով չեմ հիշում, Մկրտչյանն է հանցագործության կատարողը ենթադրյալ հանցագործության, եւ որևէ կերպ փորձում են կապել պարոն Թավադյանի հետ, ապա որևէ տարբերակված մոտեցումը արդեն կրկին մեզ կասկածների տեղ կտա, որ ուղղորդված գործընթացը հենց պարոն Թավադյանի դեմ։ Ոստիկանությունը հայտնի սկանդալային տեսանյութը հրապարակել էր դեկտեմբերի 20-ին։ Հաղորդագրության մեջ ասվում էր, որ Ռոբերտ Քոչարյանի աջակիցներից մեկը իր գրասենյակ է հրավիրել մարտի 1-ի դեպքերից տուժածին ու առաջարկել փոխել նախաքննական ցուցմունքն ու ասել, որ մարտի 1-ին իրեն հարվածել են ոչ թե ոստիկանները, այլ քաղաքացիականները։ Ազատության հետ զրույցում Վարուժան Մկրտչյանը հաստատեց, որ ոստիկանության հրապարակած տեսանյութում ինքն է զրուցում մարտի 1-ի գործով տուժողի հետ, բայց տեղի ունեցածին իր բացատրությունն ուներ, ասում էր, տուժողն ինքն է գնացել իր մոտ ու դժգոհել, որ իր նկատմամբ ճնշումներ կան։ Պետական եկամուտների կոմիտեից տեղեկանում ենք, որ մաքսանենկության դեմ պայքարի վարչությունը ոստիկանության համատեղ կանխել է մաքսանենկ ճանապարհով թմրանյութերի ներգրման հերթական փորձը։ Բագրատաշենի մաքսակետում հայտնաբերվել են բուպրենորֆին թմրամիջոցի 516 դեղահաբ, որոնք միախառնված են եղել կոնֆետների հետ։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ կամ ձերբակալվածներ։
Արժույթի միջազգային հիմնադրամը Գովասանքի խոսքեր է ուղղել Հայաստանին, մասնագետները համեմատելով այս հրապարակումը նախորդների հետ ընդգծում են, այսպիսի դրական շեշտադրումներով գնահատական չեն հիշում։ Մասնավորապես նշվում է, Հայաստանի տնտեսական ցուցանիշները ուժեղ են առողջաճով, ցածր գնաճով, կայուն ֆինանսական համակարգով։ Այս գնահատականին արձագանքել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան իր էջում գրելով. «Այս օրինակ հայտարարությունները կարևոր են Հայաստանի ներդրումային գրավչությունն ավելացնելու համար»։ Արժույթի միջազգային հիմնադրամը դրական է գնահատում Հայաստանում տեղի ունեցող տնտեսական բարեփոխումները։ Ըստ ԱՄՀ-ի, Հայաստանի տնտեսական կատարողականն ուժեղ է առողջաճով, ցածր գնաճով, կայուն ֆինանսական համակարգով, արտաքին պահոցների աճի և ավելի բարձր եկամուտների պայմաններում։ ԱՄՀ-ն այս գնահատականը տվել է ստենդ-բայ վարկային պայմանավորվածության Հայաստանի կատարողականի առաջին ամփոփման շրջանակում։ Կազմակերպությունն ընդգծում է, կարևոր է պահպանել բարեփոխումների թափը, եկամուտների հավաքագրումն ամրապնդելու, այդ թվում գույքի հարկման ոլորտում բարեփոխումներն ավարտին հասցնելու համար։ ԱՄՀ-ի գնահատմամբ կոռուպցիայի դեմ պայքարի համապարփակ համակարգ ստեղծելու միջոցով կառավարման բարելավման ուղված ջանքերը կամրապնդեն կայուն և ներառական աճը։ ԱՄՀ նախագահի պաշտոնակատար Միցուհիրո Ֆուրասավան հայտարարությամբ է հանդես եկել. Հայաստանի տնտեսական ցուցանիշներն ուժեղ են առողջաճով, ցածր գնաճով, կայուն ֆինանսական համակարգով և բարելավվող արտաքին ու հարկային բուֆերներով։ Պետական պարտքը շարունակում է մնալ նվազող հետագծի վրա և ակնկալվում է, որ Հայաստանն իր միջնաժամկետ պարտքի թիրախին կհասնի սպասվածից մի քանի տարի շուտ։ Այս նպաստավոր հանգամանքը հնարավորություն է տալիս արագացնել բարեփոխումներին ուղված ջանքերը, իսատարումն առավել հավասարակշռված և ներառական աճի, աղքատության կրճատման և գործազրկության նվազման նպատակի։ Կենտրոնական բանկի նախկին նախագահ Բագրատ Ասատրյանը այսպիսի դրական շեշտադրումներով գնահատական արժույթի միջազգային հիմնադրամի կողմից չի հիշում։ Ընդհանրում սա ոչ միայն այսպես հայտարարություն է, նաև ամրագրված է որոշակի խոստումներով։ Տեսեք, այդ ստենդ-բայ կամ կայունացման վարկային ծրագրի շրջանակներում տրվել է մեզ խոստում, որ եթե ապա այս վարկային այս նոր այս պոչը կայունացման վարկի, դա ոչ թե գումարի հատկացում է, այլ դա հնարավորությանը ձեռնում է Հայաստանի Հանրապետությանը, սա մի բան է նշանակում, որ արժույթի միջազգային հիմնադրամը հավանության է արժանացնում այն գործընթացները, այն բարեփոխումները, այն գործընթացները, որ իրականացվում են Հայաստանում, և ասում է, որ մենք այո, պատրաստ ենք, եթե հանրահրաշություն ունենք, եթե… Բագրատ Ասատրյանի խոսքով, այս գնահատականը Հայաստանի 2019-ին գրանցած տնտեսական ցուցանիշներին համապատասխան է, ասում է, ԱՄՀ-ն Հայաստանի համար 4.6% տնտեսական աճեր կանխատեսել, իսկ այսօր արդեն տեսանելի է, որ այդ ցուցանիշը 7%-ից բարձր կլինի։ Կարծում եմ, այս հանգամանքները, ինչպես նաև այն մնացած բոլոր իրողությունները, որը հայտարարության մեջ իդեպ ընդգծված է, հարկային բարեփոխումների ընթացքը, հարկերի հավաքագրման աստիճանի մակարդակի բարձրացումը, կառուցվածքային բարեփոխումներ, որոնց թվում առանձնահատուկ նշվում է մեր ամենացավոտ խնդիրներից մեկը, դա կոռուպցիա, կոռուպցիայի դեմ պայքարը, մարզանալու են, որ հաջողությամբ է ընթանում, իհարկե նաև խնդիր են դնում, որ հետագայում ևս այս խնդիրներին մեր իշխանությունները ուշադիր լինեն։ Պաշտոնական Ստեփանակերտը պետք է մասնակցի Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացին։ Սա ոչ միայն վարչապետ Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումն է, այլ նաև այսօր հրավիրված ասուլիսում հայտարարեց հեղինակավոր միջազգային ճգնաժամային խմբի անդամը։ Այդուհանդերձ, հայ փորձագետի կարծիքով, բանակցություններին Արցախի մասնակցության վերաբերյալ Փաշինյանի ուղերձը տեղ չի հասնում։ Հիշեցնենք, շաբաթվա սկզբին հայտնի դարձավ, որ հակամարտության կարգավորմանը հետևող միջազգային ճգնաժամային խումբը զեկույց էր հրապարակել, փաստելով, թե պետք կողմերի դիրքորոշումները դեռ շատ հեռու են միմյանցից, այդուհանդերձ բանակցությունները կարող են կանխել հնարավոր նոր էսկալացիան տարածաշրջանում ռազմական ներուժի շարունակական ամրապնդման ֆոնին և ճանապարհ հարթել հակամարտության վերջնական կարգավորման համար։ Բանակցային գործընթացին Արցախի մասնակցության վերաբերյալ միջազգային հանրության ընկալումը չի փոխվել։ Այս մասին այսօր ազատության հարցինի պատասխան պնդեց քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը, ընդգծելով, պատճառը Հայաստանի դիվանագիտական կառույցների վատ աշխատանքն է։ Հիշեցնենք, որ այս շաբաթ տեղի ունեցած Հայաստանի և Արցախի անվտանգության խորհուրդների համատեղ նիստին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, թե անցած ամիսների ընթացքում Արցախի ներգրավվածության ավելացման անհրաժեշտության ընկալումը էականորեն ամրապնդվել է։
Միջդար երեկ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը անդրադառնալով նույն հարցին պնդել էր. 2019-ին Հայաստանին չի հաջողվել փոխել բանակցային ձևաչափը, ինչը Ադրբեջանի դիվանագիտության հաջողությունն է. Ոչ մի ֆորմատներում, ոչ մի բաներում ես մի բառ չեմ լսել, վերջի մեկ տարվա ընթացքում, որ մեկը ինձ ասի, գիտեք ինչ, այ դուք ուզում եք, որ Ղարաբաղը ստանա կարգավիճակ, բայց դուք գիտեք, որ դա դժվար է, ես ինձ մի բան ընդհանրապես չեմ լսել, նույնիսկ այն ֆորումներին, որտեղ որ ես ելույթ եմ ունեցել, նաև այդում Ղարաբաղի հարցով, միտքս ինչում է, դա նշանակում է, որ այդ ռուսերեն լավ բարգա ուստանովկա պրեմիեր-մինիստրը, որը գլուխն է այս երկրի, չէ, պարլամենտական համակարգում, չի իջնում ներքև, կոպիտ եմ ասում, հիմա դա տեխնիկական հարց է, մեղավորությունն է արտգործնախարարության, ակնհայտ է, որ դա առաջի հերթին արտգործնախարարության հողովակով պետք է գնա, ակնհայտ է, չէ, բայց իմ նպատակը ասելն է, որ այդ կարևորագույն ուղերձը, որից չի հրաժարվել Նիկոլ Փաշինյանը, հստակ տանում է ուղերձը, ինքը չի տարածվում հողովակներով, նաև այդ թվում արտգործնախարարության դիվանագիտական աշխարհ, չի հասնում, դա հստակ է, այդտեղ քննարկման տեղ չկա, վարչապետն ասում է մեծացել է ընկալումը, հակասություն չկա ձեր ասացի և նրա ասացի միջև, գիտեք ինչ, վարչապետը կարող է հանդիպումը տարբեր մարդկանց հետ, ով հետ ընկալումը ունի, ես էլ հանդիպում եմ ին մակարդակով, ին մակարդակը ես ձեզ ասեմ բավական բարձր է, ու ասում եմ վարչապետին, ում հարգում եմ, ու չեմ թաքցնում իմ աջակցությունը իրան, որ այդ ընկալումը չկա, ի վերջո եթե ընկալումը կա, ինչի՞ Մինսկի խումբը չի համաձայնվում ընկալել, ստեղ հիմա Նիկոլ Փաշինյանի գլխավոր ֆունկցիան պետք է լինի, ոչ թե ասել, գիտեք ինչա, ես հանդիպեցի մեկին ու ինքը ընկալեց, իմ կարծիքով գլխավոր ֆունկցիա հասկանալ, ինչի չի իջնում մյուս մակարդակների, չի տարածվում մյուս մակարդակներով, այն որ պաշտոնական Ստեփանակերտը պետք է մասնակցի բանակցային գործընթացին, այսօր հրավիրած ասուլիսում հայտարարեց նաև հեղինակավոր միջազգային ճգնաժամային խմբի անդամ Օլեսիա Վարդանյանը, ընդգծելով, որ ամբողջական ու առարկայական բանակցությունների համար Արցախի մասնակցությունը պարտադիր է. Мы считаем то, что для полноценных и предметных переговоров участие Степанакерта обязательно. Իդեպ Ղարաբաղյան խնդրի կարգավորման վերաբերյալ այս ամիս հրապարակած իրեն ձեկույցում միջազգային ճգնաժամային խումբը առաջարկում է այլընտրանքային տարբերակ, մասնարարպես առաջնային փուլում Բաքվի, Երևանի և Ստեփանակերտի միջև ոչ պաշտոնական բանակցություններ, որոնց կմասնակցեն նաև անկախ փորձագետներ, նախկին պաշտոնյաներ, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ երեք կողմերից։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի կողմից մատնանշվող Ղարաբաղի ադրբեջանական համայնքին, ապա ըստ ճգնաժամային խմբի նրանք կարող են ընդգրկվել ադրբեջանական պատվիրակության կազմում։ Ուշագրավ է, որ միջազգային ճգնաժամային խումբն իր զեկույցում առաջարկում է Հայաստանին համոզել Ղարաբաղի իշխանություններին կասեցնել վերաբնակեցման նոր ծրագրերը, ինչին ի պատասխան Ադրբեջանը կկասեցնի միջազգային դատարաններում բնակավայրերի ընդլայնմանն առնչվող բողոքի հայցերը։ Ճգնաժամային խմբի անդամ Օլեսիա Վարդանյանն ընդգծում է, թե միջազգային հանրությունը և թե Ադրբեջանը այդ վերաբնակեցումը անօրինական են համարում, պնդելով, որ գործընթացը պետք է դադարեցվի։ Փորձագետն ընդգծում է, խոսքն արդեն իսկ այդ տարածքներում բնակվող անձանց աջակցությունից զրկելու մասին չէ, այլ վերաբնակեցման նոր ծրագրերից գոնե ժամանակավորապես հրաժարվելու։ Na 1 год, примерно 1 год. Պատասխանելով ազատության հարցին, թե Արցախի իշխանությունների կողմից վերաբնակեցման որ ծրագրերն են իրենց մտահոգում, որոնցից գոնե ժամանակավորապես հրաժարվելու առաջարկ են անում, Օլեսիա Վարդանյանն ասաց, թե 2016-ից հետո առաջին անգամ Ղարաբաղի առաջնորդը ամրագրեց, որ նոր տարածքների վերաբնակեցումը առաջնահերթություն է Ղարաբաղի համար։ Ավելին, ըստ փորձագետի, Ղարաբաղի բյուջեի մի հայտ է եկել նոր տող, եւ առաջին անգամ Ղարաբաղը սկսել է բացահայտ ֆինանսավորել նոր բնակավայրերի կառուցումը։ Впервые Карабах открыто начал финансировать новые поселения. Ըստ միջազգային ճգնաժամային խմբի անդամի, եթե կողմերին բանակցություններն անհրաժեշտ են, ապա այս հարցում նրանք պետք է գնան փոխզիջումների։ Իդեպ Օլեսիա Վարդանյանի փոխանցմամբ այժմ Ադրբեջանը այս խնդրի շուրջ լուրջ աշխատանքներ է տանում, հայցեր ներկայացնելով նաև Մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Բաքուն նոր ճակատ է ձևավորում, որը Հայաստանի դեմ պատժամիջոցներ սահմանելու նպատակի հետապնդում։ Եվ եթե Ադրբեջանը գնա այս ճանապարհով, ապա դրանք կվնասեն բանակցային գործընթացին։ Они пытаются вот как бы построить фронт для того, чтобы против Армении ввели ещё большие санкции.
Տարին ամփոփում է շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը, որպես գերադեսչության հաջողություն նշում է, այս տարի բարձրացվել է անտառապահների աշխատավարձը։ Գալիքնարում սակայն ստիպված են գնալ կրճատումների։ Ամուսարի ոսկուհանքի շահագործման հարցը շարունակում է մնալ նախարարության համար մարտահրավեր։ Նախարարը այսօր էլ հստակ բան չասաց, պարզապես տեղեկացնելով, ուսումնասիրություններ են իրականացվում։ Շրջակա միջավայրի նախարար Էրիկ Գրիգորյանը, չնայած ընդդիմախոսների քննադատություններին, վստահեցնում է, անցնող տարում հեղափոխական քայլեր իրականացրել է։ Գուցե լրահոսում հնչեղ վերնագրերով աչքի չեն ընկել, սրտնեղեց նախարարը, բայց և հստակ չպատասխանեց։ Տարվա բնապահպանական լրահոսի ամենաեռուն ամուսարի ոսկուհանքի շահագործման հարցը գալիք տարում կհանգուցալուծվի, թե ոչ։ Ես չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Ես կարող եմ պատասխանել շրջակա միջավայրի նախարարության գործառույթների շրջանակներում Սարի հետ կապված մենք ինչ ենք անում, ինչ ենք հայտնաբերել, ինչ գործողություններ ենք իրականացնում։ Եվ մեկ անգամ արդեն նշել եմ, այդ կազմակերպությունը ունի որոշակի լիցենզիաներ, թույլտվություններ տրամադրված Հայաստանի Հանրապետության կողմից, չունի որոշակի թույլտվություններ, օրինակ այս տարի երկու անգամ մերժվեց ջրօգտարարման հայտերը, քանի որ չէր համապատասխանում Հայաստանի Հանրապետության ջրային օրենսգրքին։ Այսինքն կառավարությունը գնալու է խոչընդոտները հարթելու և ոսկուհանքը անվտանգ շահագործելու ճանապարհով, հետաքրքրվեցին Էրիկ Գրիգորյանից։ Մեր համար նշաձողը Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում մեր լիազորությունները կատարելն է։ Անցնող տարվա հեղափոխական փոփոխությունները օրենսդրության տեսքով են, խնդիրները խորքից լուծելու բարեփոխումներ են, ասաց նախարարը և հարցով հակադարձեց. օրինակ ապօրինի անտառահատումների դեմ պայքարում փոփոխությունները նկատելի չեն։ Բարեփոխումները հիմնականում կապում են օրենսդրական այն մեծ փոփոխությունների հետ, որը տեղի ունեցավ անտառային ոլորտում, ապօրինի անտառահատումների հետ կապված, տեղի ունեցավ ջրերի ապօրինի օգտագործման հետ կապված, տեղի ունեցավ նաև կենսառեսուրսների կառավարման բնագավառում, Կարազնասնի Արացյան դաշտում նաև այդ ստորեկյա ջրերի ինքնաշատրվանող լքված հորերի լուծարման կոնսերվացման գործը, 100 միլիոն խորանարդ մետր մոտավորապես ջուր ենք տնտեսում տարեկան, պետական բյուջեից ծախսվել է 30 միլիոն դրամ ընդամենը։ Տարվա արձանագրած ձախողումներից շրջակա միջավայրի գլխավոր պատասխանատուն առանձնացրեց մեկը։ Ձախողումների մասին էլ ասեմ, մենք այդ մեկ անգամի օգտարարման պլաստիկի փաթեթը չկարողացանք վերջնական այս տարի հասցնել, բայց կհասցնենք անպայման։ Ամեն դեպքում գալիք տարին նախարարությունում ոչ բոլորի համար հաջող կլինի, կադրային կրճատումներ են սպասվում, հաստատեց նախարարը։ Բավական մեծ կադրային կրճատումներ են լինելու շուտով։ Քանիսի մասին է խոսքը։ Մոտավոր 30%։ Մոտավոր 60-70 հոգի, եթե չեմ սխալ։ Քաղաքապետարանը ոչ մի գումար չի ստացել նվիրատուներից, դրանք եղել են միայն նվերներ։ Այսօր ավականունի սինդ միջմանը քաղաքապետ Հայկ Մարությանն է զրուցել լրագրողների հետ, անդրադառնալով նորից կամազների հայտնի պատմությանը։ Մի քանի օր է, որ քաղաքապետի անձի շուրջ այլ լուրերել են պտտվում, կապված նաև նրա Չեխիայի քաղաքացի լինել չլինելու հետ։ Քաղաքապետը նաև այս հարցով է պարզաբանումներ տվել։ Նվիրատվությունների մասին գումարային խոսակցությունը քննարկվել է անձամբ փոխքաղաքապետ Հայկ Սարգսյանի աշխատասենյակում և ասաց, որ կամազ ու կրաշ չեն առել, հենց գումար են տվել ժողովուրդ։ Կարծում սա հերթական ապատեղեկատվությունն է, բնականաբար ոչ մի կերպ, ոչ մի գումար չի փոխանցվել քաղաքապետարանին, բոլոր նվերները քաղաքապետարանին տրվել են հենց նվերների տեսքով։ Պարոն Մարտիրյան, դուք քաղաքացի իրավական ինչ հարաբերություններ ունեք Չեխիայի Հանրապետության հետ, կացության թույլտվություն, քաղաքացիություն։ Ուզում եք գաղտնիքը բացեմ։ Իրականում գաղտնիք էր, քանի քաղաքապետը մեր գաղտնիք չի։ Բնականաբար ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Իսկ Չեխիայի Հանրապետության հետ ինչ իրավահարաբերություն։ Չեխիայի Հանրապետության քաղաքացի չեմ։ Եղել եք։ Ոչ։ Ինչ իրավահարաբերություններ կան, եթե կոնկրետացնեմ։ Դե ասացի, ես քաղաքացի եմ Հայաստանի Հանրապետության և Չեխիայի Հանրապետության քաղաքացի չեմ։ Մնացած հարցերը կարծում եմ իմ անձնական հարցն է։ Պարոն Արության, այսօր նաև գրվել է, որ ՀՀԿ-ի նախագահ Պատգամավոր Աշոտ Արսենյանը ձնամաքրման 11 կիլոները
նվիրել քաղաքապետարանին, դա այդպես է թե ոչ։ Նույնպես ապատեղի կատվություն է, այս պահին ես չգիտեմ ճիշտ ասած ինքը կապ ունի թե ոչ, այն առումով որ կա ՍՊ, այս նույն պատմությունն է, որ կա ՍՊ, եթե չեմ սխալվում, Ջերմու գրուպ ՍՊ-ն է, որը նվիրատվություն արել 2 մեքենա այս պահին, մենք պայմանագիր ունենք կնքված իրենց հետ Եռակողմ նվիրատվության մասին 5 մեքենայի մասով, բայց այս պահին 2 մեքենան են մեզ նվեր տվել, ուստի եւ մենք այսօր, քանի որ նոր ատեղի ունեցել այդ ընդունում հանձնում, այսօր կհրապարակենք այդ 2 մեքենան, որ մենք նվեր ենք ընդունել։ Մնացած 3-ի մասին կկարողանանք տեղեկատվություն տալ այն պահին, երբ որ լինի փոխանցումը նվերի, եթե չլինի, բնականաբար չենք լինի։ Ես ասում եմ փաստերը, մնացածը ով ումն է կներեք, ես պետ ռեգիստրի աշխատող չեմ, ես քաղաքապետ եմ։ Բնակարանային շենք կառուցելու թույլտվության դիմաց է այդ։ Բազմիցս սրա մասին ասվել է, հարգելի ես, որ ընդհանրապես նվերները եւ կառուցումները իրար հետ ոչ մի կապ չունեն։ Այո, այդ մարդիկ գործունեություն են ծավալում Երևանում։ Այո, բնականաբար եւ ամբողջ աշխարհում սոցիալական պատասխանատվության ծրագրերը, որոնք իրականում են, իրականացվում են, հենց իրականացում են այն ընկերությունների կողմից, որոնք տվյալ վայրում գործունեություն են ծավալում, որը շատ բնականոն է։ Միջազգային ուշագրավ թեմաներին անդրադառնանք։ Իդլիբում շարունակվում է սիրական բանակի լայնածավալ հարձակումը։ Սիրացի փախստականների խոսքով վերջին օրերի հարձակման հիմնական թիրախը խաղաղ բնակչությունն է։ Խաղաղ բնակչության շրջանում զոհերի մասին տեղեկությունները հաստատում են նաև արևմտյան աղբյուրները։ Սիրիայի նախագահ Բաշար Ասադին հավատարիմ ուժերի լայնածավալ հարձակումը զինված ընդդիմության վերահսկողության տակ գտնվող միակ նահանգում Իդլիբում շարունակվում է։ Սիրիայի կառավարական բանակը ռուսական օթուժի գործուն աջակցությամբ վերջին մի քանի օրին կարողացել է զգալիորեն առաջ շարժվել, շրջապատման իրական վտանգ ստեղծելով ռազմավարական նշանակություն ունեցող Մահարատեն ու Ման քաղաքի համար։ Դատելով Դամասկոսից հնչող հայտարարություններից, այս հարձակումը կարող է դառնալ Իդլիբը ընդդիմության ուժերից լիակատար զտման սկիզբ։ إن القيادة العامة للجيش والقوات المسلحة Սիրական բանակի գլխավոր ժամանատարությունը որոշել է Իդլիբ նահանգը վերջնականապես ազատագրել ահաբեկիչներից եւ նրանց աջակիցներից։ Դրա հետ մեկտեղ մենք լուրջ ուշադրություն ենք դարձնում խաղաղ բնակչության անվտանգության, այդ իսկ պատճառով կոչ ենք անում խաղաղ բնակիչներին լքել ահաբեկիչների վերահսկողության տակ գտնվող շրջանները եւ անցնել երկրի այն տարածքներ, որոնք Սիրիայի բանակի վերահսկողության տակ են գտնվում։ Սիրական բանակը եկել է ձեզ ահաբեկիչներից եւ ահաբեկչությունից փրկելու, պետական հեռուստատեսության եթերում հայտարարում էր կառավարական բանակի պաշտոնական ներկայացուցիչը դիմելով Իդլիբի բնակիչներին։ Ռազմական գործողությունների թատերաբեմ դարձած Իդլիբի բնակիչները, սակայն կառավարական բանակի հսկողության տակ գտնվող շրջաններ անցնել չեն շտապում, նրանց մեծ մասը գերադասում է հեռանալ դեպի հյուսիս, դեպի թուրք-սիրական սահման։ Պաշտոնական Անկարայի տվյալներով այս պահին այստեղ գտնվող անցակետերում շուրջ 80,000 փախստական է կուտակվել։ Մենք փախել ենք Մահարատ ալ-Նուման քաղաքից, հանցագործ Բաշար Ասադի օթուժը ռմբակոծում էր մեզ, այնտեղ մնալ նայևս անհնարին էր։ Մենք ամեն ինչ թողել ենք Մահարան ալ-Նումանում եւ այժմ հայտնվել ենք փողոցում, նշում էր Թուրքիայի հետ սահմանին գտնվող Բաբալ Հավա անցակետում պատսպարված փախստականներից մեկը։ Սիրիացի մեկ այլ փախստականի խոսքով էլ վերջին օրերի հարձակման հիմնական թիրախը խաղաղ բնակչությունն է։ Մենք փախել ենք անվերջ հրթիրակոծությունների եւ ռմբակոծությունների պատճառով, այժմ մեզ մնում է միայն Աստծո ողորմածությունը հայցել եւ հուսալ, որ միավորված ազգերի կազմակերպությունը ի վերջո ուշադրություն կդարձնի այս ամենին։ Բաշար Ասադն ու ռուսական բանակը մեզ պարզապես ոչնչացնում են, նշում էր Թուրքիայի հետ սահման հասած մեկ այլ փախստական։ Խաղաղ բնակչության շրջանում զոհերի մասին տեղեկությունները հաստատում են նաև արևմտյան աղբյուրները։ Ֆրանս-Պրես գործակալության տեղեկություններով ռուսական օթուժի վերջին հարվածների հետևանքով 8 խաղաղ բնակիչ է զոհվել, նրանցից 5-ը անչափահասներ են։ Լոնդոնում գործող Սիրիայում մարդու իրավունքների դիտարկման կենտրոնի տվյալներով Իդլիբում վերջին մեկ շաբաթում սպանված խաղաղ բնակիչների թիվը գերազանցում է 8 տասնյակը։ Ռուսական աղբյուրների տեղեկություններով Իդլիբում իրականացվող հարձակման հարվածային ուժը Սիրիայի կառավարական
հարավարական բանակի 25-րդ հակաաբեկչական դիվիզիան է, որը Բաշար Ասադին հավատարիմ ուժերի շրջանում էլիտար ստորաբաժանման համբավ է վայելում։ Վերջին օրերին ծավալված հարձակման ընթացքում սիրիացի զինվորականները շրջապատել են նաև միջազգային պայմանավորվածությունների հիման վրա Իդլիբում գործող ռազմական դիտորդների թուրքական կայանը։ Դա էր պատճառը, որ երկու շաբթի օրը Թուրքիայի արտգործնախարարության մի մեծ պատվիրակություն շտաբ կարգով մեկնեց Մոսկվա։ Թուրքիայի նախագահի մամուլի խոսնակ Իբրահիմ Քալանի խոսքով Մոսկվա ժամանած թուրք դիվանագետներին Ռուսաստանի իշխանությունները վստահեցրել են, թե կառավարական զորքերի Իդլիբում մեկնարկած հարձակումը մոտ ապագայում դադարեցվելու է։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել մեր հաջորդ թողարկումը արդեն 20:00-ին։